Պետական միջոցառումների ժամանակ պարտադիր կդառնա օրհներգի կենդանի կատարումը կառավարությունը համապատասխան օրենսդրական նախագիծ ներկայացրեց։ Օրհներգի կատարման կարգը պարտադիր է դարձնում պետական միջոցառումների ժամանակ օրհներգի կենդանի կատարումը, եւ սա նշանակում է, որ ցանկացած միջոցառումներ, որոնք պլանավորվում են պետական կառույցների կողմից, առավել եւս երբ որ խոսում ենք արարողակարգային միջոցառումների ժամանակ, ապա պետք է նախապես պլանավորել եւ ապահովել օրհներգի կենդանի կատարման հնարավորությունը, որը կարող է լինել նվագախմբային եւ երգչախմբային կամ երգչախմբային տարբերակներով։ Կարգավորվում են նաև բոլոր այն դեպքերը, երբ որ օրհներգը կարող է հնչել նաև այլ ոչ պետական կազմակերպությունների եւ այլ անձանց կողմից անցկացվող հանդիսավոր արարողությունների եւ միջոցառումների սկզբում, եւ այստեղ կենդանի կատարումը բնականաբար նույնպես դիտարկվում է, բայց ձայնագրությունների պարագայում պարտադիր է կիրառել այն պաշտոնական ձայնագրությունները, որոնք ինչպես արդեն նշեցի, հասանելի են։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ խնդրեց, որ հանրային հեռուստատեսությունը հեռարձակվող օրհներգի հենամաշ փոխի։ Ինչքան հիշում եմ, այդ մի հոլովակն է, այսինքն մեր բանը, մեր պետությունը կամ մեր մյուս կառույցները, հեռուստատեսությունները գումար չունեն, 2 տարին մեկ թարմացնեն պետական օրհներգի հոլովակը։ Սա վերաբերմունք է, չէ՞։ Փաշինյանը նշեց, որ նույն վերաբերմունքը պետք է ցուցաբերել նաև դրոշի նկատմամբ։ Մեկ այլ նախագծով էլ փոփոխություններ կկատարվեն սոցիալական ծախսերի փոխհատուցման կարգում։ Կառավարության որոշմամբ կպարզեցվի ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման համակարգը։ Հայտարարագիրը կնախալրացվի հարկային մարմնի կողմից իր մոտ առկա տեղեկատվության հիման վրա։ Նախագծով առաջարկվում է սոցիալական ծախսերի հետ կապված հարաբերությունները կարգավորող կառավարության որոշումը համապատասխանեցնել կատարված օրենսդրական փոփոխություններին, սահմանելով որ ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման շրջանակում սոցիալական ծախսերի փոխհատուցման իրավունքը ծագում է, եթե ֆիզիկական անձն օրենսդրությամբ սահմանված կարգով հարկային մարմին է ներկայացրել էլեկտրոնային ստորագրությամբ վավերացված եկամտային հարկի տարեկան հաշվարկը։ Նշեմ նաև, որ մինչև հարկային օրենսգրքում վերանշյալ փոփոխությունը կատարելը սոցիալական ծախսից օգտվելու համար հայտարարատու ֆիզիկական անձը պետք է ներկայացված լիներ եկամտային հարկի տարեկան հաշվարկը, իսկ հայտարարագիրը կարող է ներկայացվել միայն էլեկտրոնային ստորագրությամբ հաստատվելուց հետո, այսինքն նախկինում գործող մոտեցումը պահպանվել է, ինչը նշանակում է, որ սոցիալական ծախսից օգտվելու կարգի առումով խստացում չի կատարվում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը տեղեկացրեց, որ 76537 քաղաքացի 2025 թվականի հայտարարագրման արդյունքում ստացել է 6 միլիարդ 200 միլիոն դրամի սոցիալական կրեդիտ։ Սոցիալական կրեդիտի հնարավորությունը բաց է բոլորի համար, որոշակի ուղղությամբ ծախսեր իրականացնելու պարագայում, բայց երբ որ մենք արդեն կունենանք մեծ տվյալները, սա մեզ կօգնի, որ մենք մեր սոցիալական քաղաքականությունները ավելի հասցեական դարձնենք։ Մենք գուցե կլինեն խավեր, շերտեր, օրինակ մարդիկ, ովքեր ամիսը, չգիտեմ, մեծ աշխատավարձեր են ստանում, մեծ եկամուտներ ունեն, իրանց ասել, որ տարեկան 100,000 դրամ սոցիալական կրեդիտ ենք ձեզ վերադարձում, այդքան էլ տրամաբանական չի։ Մենք այս խավերի համար նախատեսված սոցիալական կրեդիտները հետագայում կարգավորումներով կվերաուղենք այն շերտերի եւ խավերի ուղղությամբ, որոնք դրա կարիքը ավելի շատ ունեն։ Աշխատանք եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանն էլ առաջարկեց սոցիալական կրեդիտի ստացման համար ուղարկվող դիմումները եւս ավտոմատացնել, ինչին արձագանքելով պետեկամուտների կոմիտեի նախագահ Էդուարդ Հակոբյանն ասաց, որ կգործի նոր հարթակ, որտեղ կլուծվի նաեւ այդ խնդիրը։ Նաեւ նշեմ, որ մենք խոստացել ենք, որ պետք է որոշ համակարգերի հասանելիություն ստանանք, մասնավորապես օրինակ բանկային տեղեկատվությունը, ավանների դիմաց եկամուտները ստացվող քաղաքացիների, դրանք քաղաքացիների թույլտվությամբ հնարավորություն ունենան բանկերից ստանալու, դա էլ ենք այդ հարցն ենք կարգավորում։ Հաջորդ թիվ զբոսաշրջության ոլորտում նոր կարգավորումների նախագծի քննարկման ժամանակ Փաշինյանն արձանագրեց, որ 2026 թվականի հունվարին զբոսաշրջության բացարձակ ռեկորդ ենք ունեցել։ Ըստ նրա 2025 թվականին սկսված միտումը, երբ մի քանի ամիսներ զբոսաշրջային այցերի ռեկորդներ սահմանվեցին, այդ դինամիկան շարունակվում է։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։